Հան Հակոբյան 3 տեղի ունեցավ Սերժ Սարգսյանի գործով առաջին դատական նիստը եւ նա բարձրախոսով խոսեց, դիմեց իր աջակիցներին դատարանի բակում եւ ասաց, որ հույս ունի դեռևս արդար դատավորներ Հայաստանում մնացել են։ Ինչ է կարծում, ինչու հենց նման տեսակետ հայտարարություն արել Սերժ Սարգսյանը։ Հասկանանք Սերժ Սարգսյանը ասելով արդար դատավոր ինչ նկատի ունի, եթե Սերժ Սարգսյանը ասելով արդար դատավոր նկատի ունի իր իշխանության օրոք իր համար հաճախորդ հանդիսացող դատավորներին, իր գրպանում գտնվող դատավորներին, ապա միգուցե դեռ կան այդպիսի դատավորներ, միայն մնում է հասկանալ արդյոք նրա բախտը կբերի, որ իր գործը քնի իր գրպանում գտնվող դատավորը, թե ոչ։ Ինչ վերաբերում է արդար դատավոր ունենալուն, ինչ վերաբերում է արդար դատարան ունենալուն, կարծում եմ Սերժ Սարգսյանը այդ տերմինը գոնե թե այս իշխանության օրոք ինքը չպետք է հնչեցնի, որովհետև մենք տեսել ենք տարիներ շարունակ ինչ դատարաններ ենք ունեցել եւ այսօր, որ մենք գնում ենք համարական այս փոփոխություններին, հա, հանրակրթային, դա իրենց տարիների վաստակն է, ճակերտավոր, որ նրանք արդարադատությունը հանրության մոտ հասցրել են այս աստիճանի անվստահության։ Բացի այդ, Սերժ Սարգսյանը խոսեց նաև Արցախի խնդրի մասին եւ ասաց, որ Արցախը երբեւե չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ինչ է կարծում, ինչն էր պատճառը, որ 3 դատավարության շրջանակներում նա Արցախի մասին է խոսում, այսինքն բոլորովին այլ թեմա, որը ըստեղության կապ չունի։ Չկա, որը պատճառ չկա, նախկին իշխանությունները, նախկին իշխանության ներկայացուցիչները շատ հաճախ պատեհ անպատեհ տեղի անտեղի օգտագործում են, շահարկում են Արցախի կարգավիճակը, Արցախին սպառնացող ինչ որ թվացյալ իրենց համար վտանգները, այն որ եթե այդպիսի վտանգներ այսօր կան, ապա նույնչափ եղել են իրենց իշխանության օրոք եւ իրենց իշխանության օրոք պարզապես նրանք չեն խոսում այդ վտանգների մասին, որևէ ձևով չի ավելացել այդ վտանգները, պարզապես իրենք հիմա նորություն գրկնում, շահարկում են տեղի անտեղի եւ հերթական անտեղի շահարկումներ Սերժ Սարգսյանի կողմից երեկվա իր հայտարարությունը։ Չեք կարծում, որ սա գուցե նաև ակնարկ էր առայն, որ այս իշխանությունը նաև հող կարող է հանձնել, ինչի մասին նաև ընդդիմադիրներն են պարբերաբար խոսում եւ այս թեզն են առաջ տանում։ Ուրեմն հեղափոխությունից հետո գարնանը տեղի ունեցավ հեղափոխություն եւ աշնանից սկսած իրենք այդ անձինք սկսեցին մեղադրել, սպառնալ ինչով, հանրությանը սպառնում են, որ այս իշխանությունը հողերն է հանձնում, բայց ինչպես տեսնում եք, այս իշխանությունը հող հանձնող իշխանություն չի, այս իշխանությունը իրենցից լավ կարող է պաշտպանել Արցախը, վստահաբար։ Եվ կարծում եք, որ իսկապես բանակցային գործընթացը հիմա այն կերպ է ընթանում, որ իսկապես կարող է ավելի դրական միտում լինել, քան նախկինը։ Բանակցային գործընթացը ես կարող եմ ասել միանշանակ, որ մենք հիմա ավելի բարձր դիրքերից ենք հանդես գալիս, քան երբևէ։